Sarkis? Լսում։ Սարգիս, լսում ես, հա՞։ Ո՞վ է խոսում քո հետ հիմա։ Մաման։ 15-ամյա Սարգիսը մայրիկի ձայնն առաջին անգամ է լսում։ Կոխլեար իմպլանտացիայից հետո տղան աշխարհն արդեն այլ կերպ է ընկալում։ Ինքը շատ բարդ բան է եւ իսկապես ամենակարևորը, ինչպես զգացիք, թիմային աշխատանք է եւ ձայները, որ հիմա անկալվում, դա մեր սովորական ձայները չեն։ Ամերիկահայ Սալբիա Գարակյանի եւ UCLA համալսարանական կլինիկայի պրոֆեսոր Ակիրա Իշիամայի համատեղ ջանքերով Հայաստանում լսողական խնդիրներ ունեցող երեխաները բուժմանը զուգահեռ նոր ընկերներ են ձեռք բերում։ Ծնողներուն հետ ես հանդիպում եմ։ Մենք ունենք ծնողներու association միություն, որ ես իրենց հետ հանդիպում եմ, իրենց հարցերը քննարկում ենք, օգնում ենք, ինչ որ կարողանում ենք։ Սարգիսը ծանոթանում է 2004 թվականի նույն բուժումը ստացած Արտյոմի հետ։ Իրեն լավ են հասկանում, նույն ճանապարհն են անցել։ Սարգիսը որոշել է Արտյոմի նման խոհարար է դառնալու։ Եթե ինքը ուզեցավ խոհարարությունով սովորի, ուրեմն ես իհամար ամեն ինչ կանեմ, որ ինքը կետա կսովորի, ձերքը բարձի, կաշխատի խոհարարությունով։ Հայաստանում Ճապոնիայի դեսպանի խոսքով սա թիմային աշխատանքի երկրների գործընկերային հարաբերությունների արդյունքն է։ Ինձ համար մեծ պատիվ է ներկայացնում վեր այս առավցանը։ Շնորհավորում եմ հաջորդ ավարտի, ես կցանկանայի իմ անկեղծ երախտագիտություն է բոլոր ներկայացված կողմերին։ I'm grateful to be a part of Ես ուրախ եմ այս ծրագրի մասնիկը լինելու համար, քանի որ այն անհավանական աջակցություն է երեխաներին։ 17 երեխայի վիրահատության եւ 1 տարվա վերականգնման ծախսը պետությունն է փոխհատուցել։ Հույս ունենք, որ մեր պետության հզորացման, բյուջետային հատկացումների ավելացման հետ զուգահեռ պետությունը կկարողանա հոգա ոչ միայն կյանք փրկող ծրագրեր, այլև կյանքի որակը լավացնող ծրագրեր։ Էրեբունի բժշկական կենտրոնում օրերս վիրահատվել է նաև Իրաքցի մի երեխա, շուտով աղջիկը վերադառնալու է Հայաստան լսողության վերականգնման հաջորդ փուլն անցնելու համար։ Լիաննա Թորոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։